Շաբաթ երեկոյան Չարենցավանում տեղի ունեցած ողբերգության մասին, որին զոհ է դարձել մեկ երիտասարդ ևս 4-ը վիրավորվել են։ 21-ամյա տղայի սպանության պատճառը ամենայն հավանականությամբ ժարգոնային լեզվակռիվն է եղել։ Չարենցավանում մեր աղբյուրը հայտնել է, որ ԱՊ բառի պատճառով է ծագել վեճը, որն ավարտվել է դանակահարությամբ։ 21-ամյա Ռուբիկ Խանոյանի սիրտն են խրել դանակը։ Նա մահացել է Չարենցավան բժշկական կենտրոնից Երևանի Միքայելյան ինստիտուտ ճանապարհին։ Վիրավոր 4 երիտասարդներից 3-ը այս պահին Երևանյան այդ բուժկենտրոնի բժիշկների վերահսկողության տակ են։ Գինաց Հոլ ռեստորանային համալիրի հարևանությամբ կանաչ գոտում է եղել ողբերգությունը։ Այսօր ռեստորանային համալիրի աշխատակիցները մեր թղթակցին վստահեցրել են, որ արյունոտ վեճի մասնակիցները որևէ կապ չեն ունեցել այդ պահին համալիրում անցկացված միջոցառման հետ։ Նրանց պնդմամբ իրենք արտասովոր որևէ ձայն չեն լսել։ Չարենցավանում մեր թղթակցին հանդիպած բոլոր քաղաքացիները պնդել են, որ տեղյակ չեն կատարվածի մասին։ Ես ոչ լսել եմ, ոչ բան, ես ամբողջ օրը դե պարապ մարդն էստեղ շաշկի, շախմատ, դե դրանք։ Ինչ են ասում քաղաքում։ Դեռ չեմ լսել ոչ մի բան։ Նոր, որ դուք ասիք, նոր տեղեկացուք։